Վերջին շրջանում Ադրբեջանը գրեթե ամեն օր կեղծ հայտարարություններ է տարածում հայկական ուժերի կողմից հրադադարը խախտելու մասին։ Բաքվի հերթական սուտն այսօր հերքել են Հայաստանի պաշտպանության նախարարությունն ու Արցախի պաշտպանության բանակը։ Օրեր առաջ էլ Ադրբեջանի պաշտպանության նախարարն էր բանակին հրահանգել պատրաստ լինել այսպես կոչված սադրանքների կանխմանը։ Ինչ վերաբերում է հայտարարությունը, այդ հայտարարությունը միշտ եղել են եւ դա մի մարտավարություն է, որպեսզի փորձենք ճնշում ունենան հենց տարբեր բանակցային ֆորմատներ կան, գիտեք, այդ ֆորմատների վրա։ Այդ ոճը մենք արդեն գիտենք, ծանոթ ենք, բայց բնականը դա չի նշանակում, որ մենք պետք է հանգիստ նստենք եւ ասենք, որ դա որևիցե բան չի նշանակում։ Հայկական կողմի վերաբերմունքն ու ընկալումը գործընթացներին ուշի ուշով հետևելն ու ամեն րոպե որևէ զարգացմանը պատրաստ լինելն է։ Թող որևիցե մեկի մոտ տպավորություն չլինի, որ մենք մտածում ենք, որ բոլոր հարցերը լուծված են կամ որևիցե բան։ Մենք մշտապես սպասում ենք, որ որևիցե սադրանք կարող է Ադրբեջանի կողմից լինել։ Սիմոնյանի խոսքով Ադրբեջանի հետ բանակցություններում Հայաստանի համար կան կարմիր գծեր, որոնց մասին տեղյակ է նաև Բաքուն։ Կարմիր գիծը այսպես կոչված Միջանցքի հարցը, որը քննարկման ենթակա չէ։ Միջանցք ձևակերպումը չի կարող լինել, որովհետև այն չկա ոչ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, ոչ որևիցե բանակցային փաստաթղթի մեջ եւ հայաստանյան իշխանության համար այն կարմիր գիծ է հանդիսանում։ Այս ֆոնին Ադրբեջանի հետ բանակցությունները շարունակվում են, փակուղային իրավիճակ չկա։ Ներքաղաքական իրավիճակ. Ազգային ժողովի խոսնակն անլուրջ է համարում ընդդիմության բոյկոտը եւ այլընտրանքային նիստ անցկացնելը։ Այլընտրանքային թող միատել պետություն հիմնեն։ Ընդդիմադիրներին մանդատի ձրկելու հարցը կքննարկվի դեկտեմբերին նստաշրջանից հետո։ Սա այն դեպքում, եթե խորհրդարան չվերադառնան։ Ծափահարություններով իրենց ճանապարհեցինք դահլիճից եւ պատրաստ ենք ծափահարություններով իրենց ընդունել դահլիճ եւ ես ասում եմ, որ իրենք այլընտրանք չունեն։ Իսկ Իշխան Սաղաթելյանին Ալեն Սիմոնյանը քաղաքական առումով լուրջ չի վերաբերվում։ Ինչքան բան ասել, ուզում եք հերթով ասենք, որ ինչքան մնաց, մի ժամ մնաց, երկու ժամ մնաց, մեկ երկու օր, լուրջ չի, ինքը այլևս լուրջ քաղաքական առումով ընդունել։ Սիմոնյանն ընդգծում է, որ իրենք այն իշխանությունը չեն, որ հետապնդումներով զբաղվեն, մարդկանց ծեծեն ու բանտերն ետեն։ Իսկ առանց ընդդիմության մեկնարկած նստաշրջանի օրակարգում անվտանգային հարցեր չկային։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կառավարության ներկայացուցիչների հետ քննարկեց հարկային դաշտին, ստանդարտացմանը, աշխարհագրական նշումներին, տնկանյութի հավաստագրմանն առնչվող օրենսդրական փոփոխությունները։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։